Դուք մեկեկեցի ալիքում եք, ես ու իմ ջրիկ եղբայրը խաղում ենք նորմալ, նորմալ չի դե գնացինք։ Լավ։ Վիկիս նորմալ է, թե նորմալ չի, որ դու լավ պարում ես, բայց չես ուզում գնաս պարի։ Շատ նորմալ է, որովհետև սաղ պարի տեղերը սենց են։ Իսկ ես սենց եմ պարում։ Սաղ չի, բոլորը։ Բոլոր Հիմա հարցդ կարդա։ Իմ հարցս եմ կարդում։ Արամ, իսկ նորմալ է, որ դու միշտ դոթաս ես ուզենում, որ քեզ առնեն մաման ու պապան։ Այո, այո։ Այո, այո։ Վիկ, նորմալ է, որ դու չես ամաչում ու ամեն առիթի ժամանակ ուզում ես երգես։ Ճիշտ չի։ Վիկա, հիմա հարց եմ տվել, պատասխանի էլի։ Շատ նորմալ է։ Okay։ Արամ, նորմալ է, որ քո էներգիան ահա որա սպառա չի վերջանում։ Դե նես չի որ տենց է, բայց դե նորմալ է։ Վիկիս նորմալ է, թե նորմալ չի, որ ես դուրսը տղերքի հետ խաղում եմ, դու ուզում ես գաս մեր հետ խաղաս։ Տենց չի, բայց չէ։ Նորմալ չի։ Լավ։ Տենց չի, ես Վիկ, նորմալ է, թե նորմալ չի։ Դե նորմալ չի։ Լավ, դե հիմա հարցը։ Նորմալ է, որ դու միշտ հագնելուց կռիվ ես անում։ Նորմալ չի։ Տենց չի։ Վիկ, սուս։ Վիկ, նորմալ է, որ ասենք մի հատ համովություն ա լինում, օրինակ մառոժնի ես արագ եմ ուտում, իսկ դու շատ դանդաղ։ Որտե՞ղ դու Սուս։ Հետո եկոնից եմ ուզում, չես տալիս։ Որտեղ դու շատ ակեր ես, նորմալ չի։ Վիկա, ես չեմ ասում, որ դու դրանք ասում ես, նորմալ է, թե նորմալ չի։ Նորմալ է, թե նորմալ չի։ Նորմալ չի։ Նորմալ է, որ դու միշտ բարձր ես խոսում։ Նայած վաղ։ Արա, նորմալ է։ Դե համ նորմալ է, համ նորմալ չի։ Այդ չեմ կարող պատասխանել։ Լավ։ Ես եմ։ Ոչ, կարդա ժողը։ Վիկ, նորմալ է, որ ամեն անգամ, երբ YouTube-ով մի բան պիտի նայենք, պարտադիր կռվում ենք։ Նորմալ է։ Դե ասա, դու ես։ Նորմալ է, որ դու լավ ձայն ունես, բայց միշտ ամաչում ես երգես։ Արի, արի։ Շատ ամաչում Մեր հարցերը ավարտվեցին։ Ես Արամն եմ, ես էլ կյանքում ես կոնտեկտում չեմ Արամ, նկարվի։ լավ ես ասում։ Ստեսում ձեր հետ շատ հետաքրքիր չէր вообще։ Ես ես գնացի։ Չէ, նորմալ չի։ Ստեսում։ Այո։ Բաժանորդագրվեք իմ երկու ալիքներին, իսկ Արամը, Արամին մի հատ նկարի, օպերատոր ջան։